Պարոն Գևորգյան, կարծում եմ կարևոր է ընդգծել նաև, եթե համակարծիք եք նշված հանգամանքի հետ, որ պարոն Ղազինյանը ունենալով աշխատանքային բավականին մեծ փորձ էներգետիկ ոլորտում, բայց իր չի լսվում։ Պարոն Գևորգյան, հիմա լսվում է, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ։ Ես լսում եմ։ Պարոն Գևորգյան, կարծում եմ տեղին է նաև ընդգծել, որ պարոն Ղազինյանի ոչ միայն էներգետիկ ոլորտում բավականին մեծ աշխատանքային փորձն է, որ էական նշանակություն ունի ազգային ժողովի մշտական հանձնաժողովի ղեկավար պաշտոն զբաղեցնելու տեսանկյունից, այլ նաև իր բազային կրթությունը, որը հանդիսանում է իրավաբանի որակավորումը, և կարծում եմ նաև որևէ մի խտրական կերպով թող չհնչի այլ մասնագիտացումների տեսանկյունից, բայց կոնկրետ ազգային ժողովում մշտական հանձնաժողովի աշխատանքների համակարգման, ղեկավարման տեսանկյունից իրավաբանի որակավորումը, հատկապես օրենքի նախագծերի ազգային ժողովի կողմից վերահսկողական գործառույթները ապահովելու տեսանկյունից առավել քան էական նշանակություն ունեն, իսկ Դավիթը Ղազինյան նաև հենց թե գիտելիքների, թե հմտությունների տեսանկյունից այդ ամենը առավել քան բավարարում է։ Ճիշտ եք, պարոն Վարդևանյան, ինչպես խոսքից մեջ նշեցի, պարոն Ղազինյանի հորդորով շատ կարճ եմ ներկայացրել, բայց այստեղ մի նախադասությամբ այս բոլոր ոլորտներում իրավական կարգավորումների որակը որոշիչ նշանակություն ունի։